Շնորհակալություն, շնորհակալություն։ Բոլոր դել գիտեք, որ վիտամին ակումբի շրջանատերում մենք միշտ անդրադառնում ենք տարբեր սիրված հաղորդումների։ Այս անգամ մենք անդրադարձել ենք հայկական երկրորդ հեռուստաալիքի լրաբեր հաղորդմանը։ Եվ այսպես դիտեք լրաբեր VTV եթերում։ Միատ Ռուսաստանի առաջին ալիքը կմիացնեք։ Барак Обама выступил сегодня со специальным телеобращением. Он объявил, что война в Ираке завершена. Барак Обама հատուկ հեռուստաուղերձով հանդես եկավ եւ հայտարարեց, որ պատերազմը Իրաքում դադարեցված է։ Бушующий в Атлантическом океане мощный ураган Эрл продолжает набирать сил. Атлантиан Океанусум бушующий ураган Эрл շարունակում է թափողակել եւ վնասներ հասցնել։ Երեք տեղի ունեցավ Միստի եզր գեղեցկության մրցույթը։ Եկեք դիտենք տեսանյութը։ Հայկական էլեկտրոցանցերը տեղեկացնում են, որ վաղը ժամը 18:00-ին Ակունք, Ալավերդի, Արզակյաց, Արնակյաց, Անկավան, Աբարան, Արզենի, Բրնակոտ, Բժնի, Ամբրավունի, Արվերդինե, Վերին Սասնաշեն, Ոսկեվազ, Կեչուտ, Կուչակ, Լճաշեն, Մարալիկ, Մեղրի չեն հոսանքազրկվի։ Երեք Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի հետ հանդիպման ժամանակ ԱՄՆ պետքար թողար Հիլլարի Սնիֆնն կներեք Հիլլարի Կլին պրի Հիլլարի Սմլինտոն Հիլլարի Ֆլինտոնը ըստ հայկական էլեկտրոցանցերի հայտնած տեղեկության Լիբիայի նախագահ Քադաֆին չի մուծել լույսի փողերը։ Հետևաբար Լիբիայում կանջատվեն Ահլումա Ալմե 27%-ը, Սահլամ Ահլումե Քարամասը, ինչպես նաև Ահլում Ահլամը։ Հիլլարի Բլինտոն։ Բլինտոնի Հիլլար։ Շատ հաճախ ինձ ասում են, որ ես չափազանց լուրջ եմ։ Բա հոսենց չեմ անելու։ Բլիֆնելը լիֆ, նիֆնելը։ Բլիֆ։ Հիլլարի Կլիֆ Ֆորդ։ Ֆորդ, Ֆորդ։ Հիֆլերտ Ֆորդ։ Ֆլի։ Հիլլարի Նիֆ, նիֆնելը լիֆ։ Նիֆնելը վլի։ Հիֆնելը Նիֆտոն։ Եգիպտոսում լարվածությունը գնալով թեժանում է։ Այժմ մեր թղթակիցը գտնվում է Եգիպտոսի մայրաքաղաք Կայրոյում, որի հետ կփորձենք այժմ կապ հաստատել հեռախոսի միջոցով։ Ալո Հայկ, դու մեզ լսում ես։ Ալո, դուք ինձ լսում եք։ Այո Հայկ, ինչ է կատարվում այժմ Կայրոյում, խնդրում եմ։ Այո, ես այժմ գտնվում եմ Կահիրեում, որտեղ գնալով իրավիճակը թեժանում է։ Ասեմ ձեզ, պայքարը գնալով հասնում է իր ապոգեին, հենց հիմա իմ մոտով բազում ամբաստանյաններ Արյուն Լվիկ ուղակի վազում են։ Չեք պատկերացնի, թե ինչ է կատարվում։ Արյուն Լվիկ միլիոնավոր ամբաստանյաններ։ Հայկ, իսկ ինչ են անում իշխանությունները։ Իշխանությունները ոչ մի բան չեն անում։ Իշխանությունները նույնպես Արյուն Լվիկ վազում են։ Դուք չեք պատկերացնում, այս ինչ ասել կատարվում։ Հասկացա, այդ դեպքում բարձաբանեք, երբ է վերջանում այդ ամենը, գիտեն ինչ որ ինֆորմացիա ունեն իշխանությունները, երբ այդ ամենը ավարտվի։ Ես հարցրեցի համաշխարհային terrorizmi սադրիչներին, ահա այստեղ են նրանք, հենց հիմա բոլորը terrorist-ները իմ կողքն են, եւ Բեն Լադենը, անձամ Բեն Լադենը ասաց, որ այս ամեն ինչը մենք երկարացնելու ենք ինչքան կարան։ Բեն Լադենը հիմա Բեն Լադենը հենց հիմա կողքս է, հենց հիմա Բեն Լադենը դեմս կայնած ախպեր։ Ուզում ես տամ իրան։ Ուսումնիմ նոր Շնորհակալություն Հայկ, մենք դեռ կկապնվենք։ Սա Հայկն է մեր թղթակից, ով գտնում է Կայրոյում։ Մենք շարունակենք մեր եթերը, գովազից հետո անմիջապես կվերադառնանք։ Հապելավ հել արդեն։ Սերազն եք ասում։ Ո՞նց ես, լավ ես։ Լավ, դու։ Լավ, ցավոք։ Երևանի ջրմուխ գողին տեղեկացնում է, որ այսօր ժամը 12:00-ից ջրազրկվելու են Դավթաշեն եւ Աչափնյակ թաղամասերը։ Ահա, չեմ ժողում ասում եմ ժամը 12:00-ից ժամը 10:00-ից ես կդրեմ, մեկ ակնչենք ասում եմ թրաշվեն լողանան գա։ Կարո՞ղ է ես եմ ջուր միացնող անջատողը։ Օ, այդ դեպքում կներեք։ Համարտես ինչ երկար տեսանութա։
Հոլի դուր ակնոստել բան եմ ցույց տալիս։ Բարիրիկո։ Հիշեցնեմ նաև, որ այսօր Երևանում հոսանքազրկվելու են հետևյալ թաղամասերը. Զեյթուն, Ավան, Կենտրոնում, որ Սայաթնովայից աջ է ստեկում դեպի ներքև այդ հատվածը, ինչպես նաև Դավթաշենի մի հատվածը և 16 թաղամասը։ Արես պաստորեն ճիշտ էին ասում։